Ողջույն։ Իմ տրամադրության տակ է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կողմից տրված մի քանի հույժ գաղտնի փաստաթղթեր, որոնք առնչվում են Ռոբերտ Քոչարյանին եւ նրա ընտանիքի անդամներին պատկանող գույքին, սեփականությանը, այսպես 2018 թվականի հոկտեմբերի 25-ին ազգային անվտանգության ծառայության սահմանադրական կարգի պահպանության եւ ահաբեկչության դեմ պայքարի դեպարտամենտի պետի ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Մարգարյանը դիմել է հատուկ քննչական ծառայության պետի տեղակալ արդարադատության առաջին դասի խորհրդական Ենոքյանին, նշելով, որ ազգային անվտանգության ծառայությունում ստացվել են օպերատիվ տվյալներ այն մասին, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդիների Սեթրակ Ռոբերտի Քոչարյանի եւ Լևոն Ռոբերտի Քոչարյանի անվամբ գրանցված անշարժ ու շարժական գույքն, ինչպես նաեւ բանկային հաշիվների դրամական միջոցներն իրականում պատկանում են Ռոբերտ Քոչարյանին, այստեղ խոսվում է նաև որոշ դրամական փոխանցումների մասին, շարունակելով արդեն 2018 թվականի հոկտեմբերի 31-ին նույն ուրեմն ազգային անվտանգության ծառայության սահմանադրական կարգի պահպանության եւ ահաբեկչության դեմ պայքարի դեպարտամենտի պետի ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Մարգարյանը դիմում է նույն ուրեմն պաշտոնյային հատուկ քննչական ծառայության պետի տեղակալ Ենոքյանին, նշելով, հարգելի պարոն Ենոքյան, 2008 թվականի մարտի 1-ին եւ 2-ին Երևան քաղաքում տեղի ունեցած դեպքերի առթիվ Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործի շրջանակներում մեր կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Սեթրակի Քոչարյանին, նրա ընտանիքի անդամներին եւ մերձավորներին են պատկանում քաղաք Երևանում գտնվող ստորև անշարժ գույքերը եւ ընկերությունները։ Ռոբերտ Սեթրակի Քոչարյանին եւ նրա կնոջը Բելա Լևոնի Քոչարյանին է պատկանում Երևանի Իսակովի պողոտայի թիվ 23/7 տունը, որը կազմում է 3.17 հեկտար տարածք, որը վերջիններիս է տրամադրվել 2008 թվականին Հայաստանի կառավարության որոշմամբ։ Եվ այսպես, Սեթրակ Ռոբերտի Քոչարյանին է պատկանում Երևանի Պարոնյան փողոցի 8 շենքի թիվ 1, 3, 4, 5, 6 եւ 7 հասարակական օգտագործման ընդհանուր 600.29 քառակուսի մետր մակերեսով տարածքները տրված են վարձակալությամբ եւ նույն շենքում գտնվող 32 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով թիվ 10 եւ 11 ավտոկայանատեղիները։ Սեթրակ Քոչարյանը վերոնշյալ անշարժ գույքերը ձեռք է բերել 2006 թվականին կառուցապատող Այգեձոր ՍՊ-ից 144 միլիոն 741 հազար դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետր միջին արժեքը կազմել է 1 միլիոն 46 հազար դրամ, սակայն Սեթրակ Քոչարյանը նշված գույքերը ձեռք է բերել 228 հազար դրամ գումարով 1 քառակուսի մետրի համար։ Ստուգմամբ պարզվել է, որ Այգեձոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հիմնադրվել է 1996 թվականի ապրիլի 26-ին, հիմնադիրներն են ամուսիններ Արամայիս Որսկանյանը եւ Գայանե Որսկանյանը։ Արամայիս Որսկանյանը 1999 թվականից մինչև 2008 թվականները զբաղեցրել է Ռոբերտ Քոչարյանի կառավարական ամառանոցի տնօրենի պաշտոնը։ Ըստ մամուլի հրապարակումների, ուրեմն Արամայիս Որսկանյանը հանդիսանում է նաև Ռոբերտ Քոչարյանի մերձավորը եւ գործընկերը։ Երևանի Թումանյան փողոցի 41 շենքի թիվ 22 հասարակական տարածքն է պատկանում Սեթրակ Քոչարյանին, որը կազմում է 111.3 քառակուսի մետր։ Գույքը ձեռք է բերել Շահումյան հայր եւ որդիներ ՍՊ-ից 2014 թվականին 32 միլիոն 669 հազար դրամ արժեքով։ Նշված ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն
46,000 դրամ, սակայն Սեդրակ Քոչարյանը նշված գույքերի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 293,000 դրամ գումարով։ 2006 թվականի հուլիսի 13-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է Stream Force սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիրը 100% բաժնեմասով, որը զբաղվում է հագուստի մեծածախ վաճառքով։ Հայաստանի պետեկամուտների կոմիտեի տվյալներով կազմակերպության իրավաբանական հասցեն է Երևան Վազգեն Սարգսյան 10 շենք 89 տարածք գրանցված է 1 աշխատակից 2017 թվականին շրջանառությունը կազմել է 5,284,000 դրամ գումար։ 2004 թվականի հոկտեմբերի 7-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է Երևան Տելեկոմ Փակ բաժնետիրական ընկերության համահիմնադիրը 1/3 բաժնեմասով։ Ընկերությունը զբաղվել է հեռահաղորդակցության ժամանակակից ցանցերի նախագծմամբ եւ կառուցմամբ, ինչպես նաեւ հեռահաղորդակցության ոլորտի սարքերի եւ այլ ապրանքների ներկրմամբ եւ վաճառքով։ Երևան Տելեկոմ Փակ բաժնետիրական ընկերությունը ծառայություններ է մատուցել Beeline, Parking City Service, High Post, Ameria Bank, Ղարաբաղ Տելեկոմ, High Business Bank կազմակերպություններին։ Հայաստանի ՊԵԿ տվյալներով 2011-ից գործունեությունը ժամանակավորապես դադարեցված է, ընկերությանն են պատկանում քաղաք Երևան Արինբերդի փողոցի 17A հասցեում գտնվող հողամասը եւ 785 քառակուսի մետր չափով վարչական շենքերը։ 2004 թվականի նոյեմբերի 15-ից հանդիսանում է Fast Cart սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրը Play City ժամանցի կենտրոն 50% բաժնեմասով, իսկ մյուս 50% բաժնեմասի սեփականատերն է հանդիսանում Ռոբերտ Քոչյանի գործընկեր Արամայիս Որսկանյանի կինը Գայանե Որսկանյանը։ Կազմակերպությունը գրանցված է Երևանի Աճարյան փողոցի 35 հասցեում, կազմակերպությանն են պատկանում Երևանի Աճարյան եւ Ծարավ աղբյուր փողոցների հարող տարածքում գտնվող համալիրը, շինությունների ընդհանուր 1886 քառակուսի մետր մակերեսով եւ հողամասեր ընդհանուր 7.8 հեկտար ընդհանուր մակերեսով։ 2006 թվականի նոյեմբերի 26-ից հանդիսանում է Art Build ՍՊ-ի համահիմնադիրը 50% բաժնեմասով, իսկ մյուս 50% բաժնեմասի սեփականատերն է հանդիսանում Ռոբերտ Քոչարյանի գործընկեր Արամայիս Որսկանյանի կինը Գայանե Որսկանյանը։ Կազմակերպությունը գրանցված է Երևանի Աճարյան փողոցի 35/3 հասցեում Play City ժամանցի կենտրոն։ Art Build ՍՊ-ի գործադիր տնօրենն է հանդիսանում Տիգրան Ավանյանը։ Հայաստանի ՊԵԿ տվյալներով կազմակերպությանն է պատկանում Կապուտակ Սևան հյուրանոցային համալիրը, որը փաստացի գործունեություն է ծավալում Հայաստանի Գեղարքունիքի Մարս Ծովագյուղ Շորժա ճանապարհի Սևանալճի ափամերձ հատվածում։ Կազմակերպությունում գրանցված են 43 աշխատակիցներ, 2017-ին շրջանառությունը կազմել է 50,317,000 դրամ։ Կապուտակ Սևան հյուրանոցային համալիրը 2003-ին ուրեմն պետական գույքի կառավարման վարչության կողմից աճուրդի միջոցով վաճառվել է 83,669,000 դրամ գումարով, սակայն կադաստրային արժեքը կազմել է 87,403,000 դրամ, հյուրանոցային համալիրը բաղկացած է 4798 քառակուսի մետր մակերեսով շինությունից, 15 առանձնացված շինություններից, որոնց մակերեսը կազմում է 3741 քառակուսի մետր, այդ թվում ընդհանուր 880 քառակուսի մետր մակերեսով 4 առանձնացված քոթեջներ։ Հյուրանոցային համալիրին վարձակալությամբ տրամադրված հողատարածքը կազմում է 9.9 հեկտար տարածք, սակայն անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում վարձակալության պայմանագրի եւ գնի վերաբերյալ տվյալներ չկան։ Տարածքում գործում է նաեւ 440 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով քոթեջներ։ 2008 թվականի հունվարի 17-ից հանդիսանում է LL Bimbo սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրը 50% բաժնեմասով, որը զբաղվում է անշարժ գույքի վարձակալական միջնորդությամբ։ Նշված սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը 2008 թվականին 116 միլիոն դրամ գումարով գնել է Armavia ընկերության նախկին սեփականատեր Միխայիլ Բաղդասարովին պատկանող Abit ՍՊ-ի 22.5% բաժնեմասը։
LL Bimbo ՍՊ-ի մյուս 50% բաժնեմասը պատկանում է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր որդի Նարեկ Լյովայի Սարգսյանին։ LL Bimbo ՍՊ-ին սեփականության իրավունքով պատկանում են քաղաք Երևանի հյուսիսային պողոտա շենք 3-ի թիվ 88, 89, 90 եւ 91 տարածքները, որոնց ընդհանուր մակերեսը կազմում է 1337 քառակուսի մետր։ LL Bimbo ՍՊ-ն վերը նշված անշարժ գույքերը ձեռք է բերել 2008 թվականին Progress Armenia ՍՊ-ից ընդհանուր 385 միլիոն 200 հազար դրամ գումարով։ Progress Armenia ՍՊ-ն հիմնադրվել է 95 թվականի փետրվարի 15-ին, հիմնադիրներն են Սամվել Մայրապետյանը եւ Հրանտ Մկրտչյանը։ Սամվել Մայրապետյանը հանդիսանում է Ռոբերտ Քոչարյանի մերձավորը եւ գործընկերը։ Նշված ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 46 հազար դրամ։ Սակայն Սեդրակ Քոչարյանը նշված գույքերի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 290 հազար դրամ գումարով։ Պեկ տվյալներով LL Bimbo ՍՊ-ում հաշվառված է 2 աշխատակից, 2017 թվականի ընթացքում շրջանառությունը կազմել է 59 միլիոն դրամ գումար։ 2007 թվականի մայիսի 25-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է Գրիտտի ՍՊ-ի համահիմնադիրը 80% բաժնեմասով, իսկ մյուս 20% բաժնեմասը պատկանում է Պերճ Օհանյանին։ Պեկ տվյալներով կազմակերպությանն է պատկանում Լագարելիա լյուքսային հագուստ խանութների ցանցը, գրանցված է 43 աշխատակից, 2017-ին կազմակերպության շրջանառությունը կազմել է 119 միլիոն 514 հազար դրամ գումար։ Լագարելիա լյուքսային հագուստ խանութ սրահը գործունեություն է ծավալում LL Bimbo ՍՊ-ից վարձակալած քաղաք Երևանի հյուսիսային պողոտայի շենք 3 բնակարան 88, 89, 90 եւ 91 հասցեներում, որոնց ընդհանուր մակերեսը կազմում է 1337 քառակուսի մետր։ 2005 թվականի նոյեմբերի 30-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է AD Screen սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրը 50% բաժնեմասով, որը զբաղվում է գովազդային գործունեությամբ։ Պեկ տվյալներով 2012 թվականից AD Screen ՍՊ-ի գործունեությունը դադարեցվել է։ 2006 թվականի հոկտեմբերի 5-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է Toyota Երևան ՍՊ-ի համահիմնադիրը 30% բաժնեմասով, որը զբաղվում է Toyota եւ Lexus մակնիշի ավտոմեքենաների ներմուծմամբ եւ վաճառքով։ Պեկ տվյալներով Toyota Երևան ՍՊ-ն փաստացի գործունեություն է ծավալում Երևանի Իսակովի պողոտայի 22 հասցեում, կազմակերպությունում գրանցված են 42 աշխատակիցներ, 2017 թվականին շրջանառությունը կազմել է 8 միլիարդ 863 միլիոն դրամ գումար։ Հարկ է նշել, որ Toyota Երևան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության մյուս համահիմնադիրներն են հանդիսանում Սամվել Ալբերտի Մայրապետյանը, Ռոբերտ Քոչարյանի գործընկեր եւ ուրեմն մերձավոր, ինչպես նաեւ 60% բաժնեմասով Վահե Վիգենի Գզրարյանը 10% բաժնեմասով։ Ընկերությանն են պատկանում Երևանի Իսակովի պողոտայի 22, 22/2, 22/4 եւ 22/7 հասցեներում գտնվող հողամասերը եւ 5624 քառակուսի մետր չափով ավտոտեղ սպասարկման համալիրը։ 2006 թվականից մասնավորապես դեկտեմբերի 27-ից Սեդրակ Քոչարյանը հանդիսանում է Space Management ՍՊ-ի համահիմնադիրը 33.4% բաժնեմասով, իսկ մյուս հիմնադիրներն են հանդիսանում Լևոն եւ Գայանե ուրեմն Ռոբերտի Քոչարյանները յուրաքանչյուրը 33.3 բաժնեմասերով։ Space Management ՍՊ-ին որպես սեփականություն պատկանում է Best Western Congress հյուրանոցային համալիրը։ Պեկ տվյալներով Space Management ՍՊ-ի իրավաբանական հասցեն է Երևան Վազգեն Սարգսյան շենք 10, 89 տարածքը, կազմակերպությունում գրանցված է ընդամենը 2 աշխատակից, 2017-ին կազմակերպության շրջանառությունը կազմել է 7 միլիոն 556 հազար դրամ գումար։ Ընկերությանն են պատկանում Երևանի Պարոնյան 8 նորակառույց շենքի թիվ 28 եւ 36
բնակարանները։ Անցնելով Ռոբերտ Քոչարյանի երկրորդ որդուն Լևոն Ռոբերտի Քոչարյանին, նրան են պատկանում Երևանի Աբովյան փողոցի 9 շենքի թիվ 38 բնակարանը, 228 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով, որը 2009 թվականին նվիրատվություն է ստացել Սեդրակ Քոչարյանի կնոջից, Զարուհի Բադալյանից, իսկ նշված շենքի ընդհանուր 57 քառակուսի մետր թիվ 10 ավտոկայանատեղին 2009 թվականին գնել է 3 միլիոն դրամ գումարով։ Քաղաք Երևան Վազգեն Սարգսյան փողոցի Պիացցա Գրանդե անվամբ թիվ 10 շենքի ընդհանուր 117.4 քառակուսի մետր մակերեսով 106 տարածքը 2013 թվականին Լևոն Քոչարյանը գնել է 76 միլիոն 351 հազար դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 800 հազար դրամ, սակայն Լևոն Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 650 հազար դրամ գումարով։ Երևան քաղաքի Վազգեն Սարգսյան փողոցի թիվ 10 շենքի ընդհանուր 203 քառակուսի մետր մակերեսով 117 տարածքը, որը գնել է 2012 թվականին Պիացցա Գրանդե սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից 168 միլիոն 408 հազար դրամով։ Հարկ է նշել, որ 2016-ին Լևոն Քոչարյանի կինը Սիրանուշ Հրաչյայի Քոչարյանը համատեղ սեփականություն հանդիսացող վերը նշված տարածքի կես բաժնեմասը 2016 թվականին 40 միլիոն դրամով վաճառել է քաղաքացի Այդա Ռաֆիկի Խաչատրյանին, ծնված 58 թվականին։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 800 հազար դրամ, սակայն Լևոն Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 829 հազար դրամ գումարով։ 2006 թվականի դեկտեմբերի 27-ից Լևոն Քոչարյանը հանդիսանում է Space Management սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրը 33.3% բաժնեմասով։ Մյուս համահիմնադիրներն են հանդիսանում Սեդրակ եւ Գայանե Քոչարյանները։ Պետք տվյալներով ընկերությունը զբաղվում է անշարժ գույքի առք ու վաճառքով, գրանցված են 2 աշխատակիցներ, շրջանառությունը 2017-ին կազմել է 11 միլիոն 300 հազար դրամ գումար։ Հարկ է նշել, որ Space Management սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հանդիսանում է Al-Parco ՍՊԸ-ի հիմնադիրը։ Al-Parco ՍՊԸ-ն փաստացի գործունեություն է ծավալում Best Western Congress հյուրանոցային համալիրի տարածքում։ Գործունեության տեսակն է հյուրանոցային ծառայությունների մատուցում։ Ընկերությունում գրանցված են 42 աշխատակիցներ, 2017 թվականի ընթացքում շրջանառությունը կազմել է 1 միլիարդ 327 միլիոն դրամ գումար։ Գայանե Ռոբերտի Քոչարյանին պատկանում է Գայանեն Ռոբերտ Քոչարյանի դուստրն է։ Երևանի Տերյան փողոցի 66 շենքի թիվ 28 բնակարանը 259.36 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով եւ թիվ 42 ավտոտնակը 46.96 քառակուսի մետր մակերեսով։ Գույքերը 2009-ին նվիրատվություն է ստացել եղբորից Սեդրակ Քոչարյանից։ Հարկ է նշել, որ Սեդրակ Քոչարյանը նշված անշարժ գույքերը ձեռք է բերել 38 միլիոն 900 հազար դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 500 հազար դրամ գումար, սակայն Սեդրակ Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 127 հազար դրամ գումարով։ 2006 թվականից Գայանե Քոչարյանը հանդիսանում է Space Management սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրը 33.3% բաժնեմասով։ Մյուս համահիմնադիրներն են հանդիսանում Սեդրակ եւ Լևոն Քոչարյանները։ Գայանե Քոչարյանը 2017 թվականի օգոստոսի 1-ից հանդիսանում է Ամեր Փակ բաժնետիրական ընկերության հիմնադիրը։ Գայանե Քոչարյանի ամուսնուն Վիգեն Արայի Չատինյանին է պատկանում Երևանի Իսակովի պողոտայի 27.9 հասցեում գտնվող 3.65 հեկտար մակերեսով հողատարածքը Պաշտպանության նախարարության ընդունելությունների տանը պատկանող հարակից տարածքի մասին է։ Հիշյալ հողատարածքը Պաշտպանության նախկին նախարար Սերժ Սարգսյանի որոշմամբ 2006 թվականին 328 միլիոն դրամ գումարով գնել է Վահան Հովսեփյանը, որը նույն թվականին հողատարածքը 328 միլիոն դրամով վաճառել է Հայկ Յուրիի Ճշմարիտյանին։
Հայաստանի կապի եւ տրանսպորտի նախկին նախարար Կարեն Ճշմարիտյանի հորեղբոր որդին է։ 2008 թվականին Հայկ Ճշմարիտյանը 430 միլիոն դրամով հողատարածք վաճառել է ուրեմն Վիգեն Արայի Չատինյանին, Ռոբերտ Քոչարյանի դստեր Գայանեի ամուսնու։ Հողատարածքի կադաստրային արժեքը 2008 թվականին կազմել է 31 միլիոն 461 հազար դրամ գումար։ Հիմնադրել է ANS Service Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, հանդիսանում է Saber Travel Network միջազգային տուրիստական ցանցի պաշտոնական ներկայացուցիչը։ 2010 թվականի նոյեմբերի 18-ից Չատինյանը հանդիսանում է Tickets AM սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիրը, որը զբաղվում է ավիատոմսերի վաճառքով։ Սեդրակ Քոչարյանի կնոջը Զարուհի Վոլոդիայի Բադալյանին է պատկանում Երևանի Արաբկիր 39 փողոցի թիվ 4 տունը 877 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով, գույքը 2006 թվականին նվիրատվություն է ստացել մորից Հասմիկ Բադալյանից։ Երևանի Հյուսիսային պողոտայի 6-րդ շենքի թիվ 6 եւ 15 տարածքները ընդհանուր 300 քառակուսի մետր մակերեսով, գույքը Միացյալ Նահանգների քաղաքացի Գրաչիկ Հովանեսի Խաչատրյանից 2007 թվականին գնել է ընդհանուր 374 միլիոն 800 հազար դրամ գումարով։ 2010 թվականի նոյեմբերի 18-ից հանդիսանում է Target Group ՍՊ-ի հիմնադիրը 100% բաժնեմասով։ Պետք տվյալներով Target Group ՍՊ-ն փաստացի գործունեություն է ծավալում Երևանի Վազգեն Սարգսյան փողոցի 10-րդ շենքի թիվ 6 եւ 7 սենյակներում։ Գործունեության տեսակն է գույքի վաճառք եւ վարձակալություն։ Նույն տվյալներով վերոնշյալ կազմակերպությունում գրանցված է 12 աշխատակից եւ 2017 թվականի շրջանառությունը կազմել է 2 միլիարդ 670 միլիոն դրամ գումար։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի տվյալներով Target Group կազմակերպությանն է պատկանում Երևանի Վազգեն Սարգսյան փողոցի 10 շենքում գտնվող թիվ 79, 80, 81, 84, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 102, 103, 110, 115 եւ 116 հասարակական տարածքները ընդհանուր 2246 եւ 8 քառակուսի մետր մակերեսով եւ թիվ 20, 22, 23, 24, 25, 26, 27, 36, 37, 38, 39, 41, 42, 43, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 120, 121, 132 եւ 133 ավտոկայանատեղիները ընդհանուր 462.5 քառակուսի մետր մակերեսով։ Նույն տվյալներով նշված անշարժ գույքերի մեծ մասը տրված է վարձակալությամբ։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 800 հազար դրամ։ Սակայն Target Group ՍՊ-ն հասարակական տարածքների 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 293 հազար դրամ գումարով։ Սեդրակ Քոչարյանի կինը 2017 թվականի մարտի 3-ից հանդիսանում է Berry House փակ բաժնետիրական ընկերության համահիմնադիրը։ Պետք տվյալներով Berry House ՍՊ-ի իրավաբանական հասցեն է Երևանի Վազգեն Սարգսյան 10 շենքի 89 սենյակը, գործունեության տեսակն է հատապտուղների աճեցում։ Նույն տվյալներով վերոնշյալ կազմակերպությունում գրանցված են 11 աշխատակիցներ, 2017-ին ընկերության շրջանառությունը կազմել է 2 միլիոն 782 հազար դրամ գումար։ Ստացված տվյալների համաձայն Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին է պատկանում նաև Radisson Blu հյուրանոցային համալիրը, Նայիրի բժշկական կենտրոնը եւ Նայիրի Insurance ապահովագրական ընկերությունը։ Radisson Blu հյուրանոցային համալիրը կառուցվել է 2005 թվականին Golden Palace հյուրանոց ՍՊ-ի կողմից։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի տվյալներով 2003-ի
Երևանի քաղաքապետի թիվ 1520 որոշմամբ 99 տարի ժամկետով վարձակալությամբ տարեկան 1.480.000 դրամ գումարով Golden Palace հյուրանոց ՍՊԸ-ին է հատկացվել Երևանի Ազատության 2/2 հասցեի 3200 քառակուսի մետր հողամասը եւ 6800 քառակուսի մետր հողատարածքը կանաչապատման եւ բարեկարգման նպատակով։ Golden Palace հյուրանոց սահմանափակ պատասխանությամբ ընկերությունը հիմնադրվել է 2000 թվականի նոյեմբերի 14-ին, համահիմնադիրներն են հանդիսանում Տիգրան Առաքելյանը եւ Արայիկ Հայրապետյանը։ 2013 թվականից 93.73% մասնաբաժնով ընկերության համասեփականատերն է հանդիսանում Golden Group Limited Փակ բաժնետիրական ընկերությունը գրանցված Անգլիա Դուգլաս քաղաքում, մյուս 6.27% բաժնեմասի սեփականատերն է հանդիսանում Քնարիկ Տիգրանի Սահակյանը։ 2002 թվականի նոյեմբերի 16-ին Առողջապահության նախարարության Նայիրի ԲԱՄ Փակ բաժնետիրական ընկերությունը միավորվելով անգիոնևրոլոգիայի կենտրոն Դուստր Փակ բաժնետիրական ընկերության հետ հիմնել են Երևանի Պարոնյան 21 հասցեում գործող Նայիրի բժշկական կենտրոն Փակ բաժնետիրական ընկերությունը։ 2002 թվականի հուլիսի 24-ին Հայաստանի կառավարության 1008N որոշմամբ Նայիրի բժշկական կենտրոն ՓԲԸ-ն սեփականաշնորհվել է Հարություն Քոշկյանի կողմից։ Նայիրի Insurance ապահովագրական ՍՊԸ-ն հիմնադրվել է 96 թվականին Նայիրի 96 ՍՊԸ անվամբ։ 98 թվականին անվանափոխվել է Նայիրի Insurance ապահովագրական ՍՊԸ-ի կանոնադրական կապիտալը կազմում է 1 միլիարդ 790 միլիոն դրամ։ Ընկերությունը ունի երկու նշանակալից մասնակից Լևոն Քոչարյանը 60% բաժնեմասով եւ Վահագն Խաչատրյանը 40% բաժնեմասով։ Ստացված տվյալների համաձայն Ռոբերտ Քոչարյանին է սպասարկում Lexus մակնիշի սև գույնի ավտոմեքենա, համարանիշն է նշված, շահագործվում է տարբեր պետհամարանիշներով։ Սեթրակ Քոչարյանին է պատկանում Lexus LX 570 մակնիշի մեկ այլ ավտոմեքենա, Լևոն Քոչարյանին է պատկանում Lexus LX 570 մակնիշի այլ մեքենա եւ Toyota RAV ուրեմն 4 մակնիշի պետհամարանիշի ավտոմեքենաները։ Գայանե Քոչարյանին է պատկանում Toyota մակնիշի նշված պետհամարանիշով ավտոմեքենա։ Սույն գրությունը այս ամբողջական տեղեկատվությամբ ուրեմն ինչպես նշեցի ազգային անվտանգության ծառայության սահմանադրական կարգի պահպանության եւ ահաբեկչության դեմ պայքարի դեպարտամենտի պետի ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Մարգարյանը ուղղել է հատուկ քննչական ծառայության պետի տեղակալ արդարադատության առաջին դասի խորհրդական ուրեմն Հ Ենոքյանին։ Այս ամբողջ տեղեկատվությունը կարծում եմ որպես հաղորդում պետք է ընդունվի գլխավոր դատախազության կողմից ապօրինի գույքի բռնագանձման համապատասխան ուրեմն պաշտոնյաների կողմից եւ այն տվյալները, որ այսօր դրվել են շրջանառության մեջ, դրանք կարծում եմ պետք է անպայմանորեն թարմացվեն։ Խոսքը այն գույքի մասին է, որ այսօր հայտարարվել է գլխավոր դատախազի կողմից որպես ապօրինի ծագում ունեցող եւ որը կարծես հիմնավորված է պետությունը գլխավոր դատախազությունը համարել, որ ուրեմն դրանք պատկանում են Ռոբերտ Քոչարյանին։